Տարիներ շարունակ Հրազդան քաղաքի միկրոշրջան թաղամասի 6-րդ շենքի կոյուղագծերը գտնվում էին անմխիթար վիճակում։ Բնակիչները այս խնդրանքով դիմել են տարբեր կառույցների, սակայն ապարդյուն, նշելով, որ նոր կոյուղու կառուցման համար բավականին գումարներ են անհրաժեշտ։ Բնակիչները խնդրանքով դիմեցին Հայ Ջրմուղ կոյուղի Փակ Բաժնետիրական ընկերության տնօրեն Պատրիկ Լորենին։ Բնակիչների պատասխանը չուշացավ։ Ընկերությունից գրավոր տեղեկացրեցին, որ մասնագետներ կուղարկեն, կուսումնասիրեն խնդիրը և սեղմ ժամկետներով խնդիրին լուծում կտրվի։ Ներկապային աշխատանքաձեռնող միկրոշրջանի թիվը շենքի կուղարկելու հետ կապված երկրաշարժից հետո կառուցված շենքը, 6-րդ շենքը, որի ժամանակին փալ մոնտաժ է եղել, երևի հրատապության խնդիր է եղել դրամանում։ Չի գործել հենց շահագործման հանձնելու պահից, հիմա Հայ Ջրմուղ կոյուղի ղեկավարության շնորհիվ կատարվում այս աշխատանքները։ Աշխատանք սեղմ ժամկետում մի 3-4 օրվա ընթացքում վերացնենք կոյուղագիծը, նոր կոյուղագիծ անցկացնենք և մոնտաժենք, քանի մեր բնակչությանը մաքուր օգտագործելու համար, բայց բնակչությունը խնդրեի, որ մաքուր օգտագործեն և շուր մոր չգցեն։ Այսօր իսկ արդեն աշխատանքներ են իրականացվում։ Հիմնովին փոխվում է շենքի կոյուղու համակարգը։